այդ արդյոք հնարավոր է այդ մեկ անգամյա հուժկու հարվածով, թե իմ փորձը ասում է, որ իմ գիտելիքը, իմ կարդացածը, իմ տեսածը ասում է, որ իրականում սա պետք է լինի լավ պլանավորված, երկար պայքարի պատրաստվել, թող արագ ստացվի, պարզվի այդ ամբողջ պլանավորումը պետք չէր։ Բայց փորձը ցույց է տալիս, որ այս ժամանակ այդ պլանավորման պակասներ որ։ Տեսեք, պարոն Կարապետյանը հենց դրա մասին էր խոսում իրականում, նաև հաշվի առնելով այս վերջի շատ ճիշտ նշեցիք, վերջի տարիների մեր ունեցած, չեմ վախենա ասեմ, նաև տխուր կամ դառը փորձը, որովհետև իրոք այդ վերջին 3-4 պայքարները իրոք լավ պայքարներ էին, կարևոր պայքարներ էին Հայաստանի Հանրապետության, հայ ազգի համար, հենց դրա համար մեր թիմի պարոն Կարապետյանի կողմից այս ամբողջ ուսումնասիրությունները կատարվելուց հետո հստակեցվել է, որ իրոք մենք այս փուլում արդեն ունենք միայն մեկ հնարավորություն, մեկ կրագոցի, ուրիշ կրագոց չեմ ասում, մեկ հնարավորություն ունենք, հա, դրա համար հենց խոսքը գնում է մեկ անգամյա վերջնական, այսինքն մեկ անհաջող փորձից հետո ես էլ եմ կրկնում, որ դրանից հետո էլ կարծում եմ մեր բարի նպատակները չեն իրագործվել։ Դրա համար հիմա ամբողջովին լծվելու ենք երկու, այսպես ասած ֆրոնտով աշխատանքներին, թիմի մի մասը լինելու է անունը տնենք ֆրոնտ օֆիս, ազգային ժողով, բեք օֆիսը նաև արդեն հետին չերևացող աշխատանքներն անելու, նաև ես էլ ճիշտ ասած չեմ սիրում այդ փողոցային պայքար բառը, բառակաբակցություն կոչվածը, բայց փորձելու ենք այնպես պլանավորել, որ իրոք պարոն Կարապետյանի ասածը դառնա իրականություն, ճիշտ բային իրականում, հա, որովհետև արդեն տանելի չի է սա ամեն, արդեն ամենօրյա ռեժիմով շոուներ, ձերբակալություններ, չգիտեմ ինչեր, իրոք որ մեղք ենք։ Ռուբեն, բայց այստեղ մի ուրիշ հարց էլ կա ու հենց մեր դիտողներից Ալեքսը Կիևից, որ շատ մեր ակտիվ նաև քննարկումներին է մասնակցում, հարց հյուրին։ Դուք իմպիչմենտի ցանկություն եւ հնարավորություն կարող եք ունենալ կազմակերպելու, բայց կարծում եմ երկրորդ մասը հարցի ավելի բան է, եթե չկազմակերպեք 2 տարի հետո մանդատները վայր կդնեք, ես մի քիչ փորձեմ ավելացնել իմ կողմից, էլի, կա ինչ-որ մոտավորապես ժամկետ, ասենք, այդ մի կրակոցը ճակերտավոր, դա ինչ է 5 տարի հետո է լինելու, թե մի տարի հետո է լինելու, իսկ կարող է դա պետք է հայտարարել եւ որպեսզի մարդիկ տեսնեն դուք գնում եք դեպի այդ կրակոցը թե չեք գնում թե այդպես ասելով դե այդ փորձն ենք ունեցել էլի որ կլինի 5 տարի կա ու չեղավ ոչ մի բան տեսեք մենք մեր քաղաքական թիմը հույս ունի ու լիահույս է եւ ամեն ինչ անելու է առանց որևիցե մեր ընդդիմադիր տաշից որևիցե մեկին մեղադրելու կամ բան ամեն մեկ իր քաղաքական ճանապարհն ունի իր աշխատելավոճն ունի իր այսպես ասած խաղակարտերն ունի բայց մենք փորձելու ենք ունենալ վարչապետ հաջորդ վարչապետ Սամվել Կարապետյանին ոչ 5 տարի հետո դա միանշանակ ժամկետների հետ կապված իհարկե ինչքան շուտ այդքան լավ հասկանում եմ որ հնարավոր չի ուղիղ ժամ բայց ամեն դեպքում հանրային դաշտում կա այդ մոտավորապես հասկանալու ինչի հասկանում եմ աշխատելու թե դանդաղ առանց շտաբելու են գնալու թե այն իր ասածը չէ ոնց էր ասել առանց շտաբել ասեն նա բանը չէ că շտաբել վրազել էր թե ինչ անում մենք այսպես ասեմ Գաուսակյանն էր ժամանակին կարծես թե ասում այսպես ասեմ մենք անելու ենք հնարավոր ամեն բան ստանալու լավագույն արդյունքը մեր ազգի համար հնարավոր կարճ ժամկետներում դա կլինի նաև մեր Ալեքսին ու մեր հայրենագիստերի մոտ սուտ կամ կեղծա տեղեկատվություն չտալու համար չեն կարող ասել 1 օր, 5 օր, 10 օր, թե 20 օր, որովհետև նաև ուրիշ ավելի մի քիչ բարձր բան ասեմ, աշխարհքաղաքական չգիտենք ինչ փոփոխություններ կլինեն ու որտեղ կլինենք, որս 1 ամիս հետո, 5 ամիս հետո, բայց ելի եմ կրկնում, անելու ենք հնարավոր ամեն ինչ, որպեսզի հայ ազգը ոտքի կանգնի, ու այդ ամենը իհարկե լինելու է իրավական ճանապարհով